Շտորակալությունների եթերում մարզական նորություններ։ Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը հայտարարել է հայաստանի ազգային հավաքականում կարիերան ավարտելու մասին։ 33-ամյա ֆուտբոլիստը ազգային թիմում նորամուտը նշել է 2007 թվականին, 2015-ից հավաքականի ավակն է։ 95 հանդիպում հայաստանի ազգային հավաքականի կազմում խփած 32 գոլով Հենրիխ Մխիթարյանը հայաստանի ազգային հավաքականի պատմության լավագույն ռմբարկուն է։ Ռոմայի հայ կիսապաշտպանը Facebook-յան իր էջում հայտարարել է հավաքականում կարիերան ավարտելու մասին։ 95 միջազգային խաղերից քրտնաջան աշխատանքից նվիրումից եւ իմ երկիրը խաղադաշտում ներկայացնելու ընթացքում աննախադեպ վերելքներից եւ վայրեջքներից հետո որոշել եմ ավարտել մրցելույթներս հայաստանի ազգային հավաքականի կազմում։ Հայ ֆուտբոլիստը նշել է, որ այս փոլüşը կայաց այնյලුտների վրա Հենրիխ Մխիթարյանը ֆուտբոլային կարիերան սկսել է Երևանի Փյունիկում 2006 թվականին 17-ամյա Մխիթարյանը Որlambda մտանա Շեզերեվանյան թիմի կազմում։ 2009-ին տեղափոխվեց Դոնեսկի Մետալուրգ մեկ տարի անց շախսյոր։ Դոնեսկյան թիմում 3 փայլուն մրցաշարից հետո 2013-ին հայ ֆուտբոլիստը տեղափոխվեց Դորտմունդի Բոլուսիա, որտեղ լինելով գերմանական թիմի ամենաթանկ առջակ ձերբերումը, նվաճեց Գերմանիայի Սուպերգավաթը երկրի փող Չեմպիոնի տիտղոսը։ 2016-ին հայ ֆուտբոլիստը տեղափոխվեց Մանչեսթեր Յունայթեդ, որտեղ Ժոզե Մորինյոյի գլխավորությամբ դար 2019-ին պայմանագիր կնքեց իտալական Ռոմայի հետ։ Մխիթարյանն ազգային հավաքականում առաջին հանդիպումն անցկացրել է 2007 թվականին, մասնակցելով Պանամայի հետ ընկերական խաղին, իսկ հավաքականում առաջին գոլը խփել է 2009 թվականին, գրավելով Էստոնիայի հավաքականի դարպասը։ Երևան Թակոպյան, Ժամլարատվական